Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, ողջունում եմ ձեզ այս շաբաթօրով և ինչպես որ խոստացել էի, ուզում եմ ձեզ հետ խոսել մի շատ կարևոր թեմայի մասին, որը վերաբերում է Ադրբեջանի նախագահի երեկվա ելույթին մի շարք կարևոր խնդիրներ կան, որոնց ցավոք սրտի հայկական կողմից, ինչպես և կանխատեսվում էր, որևէ անդրադարձ չկա, որովհետև մենք չունենք պետություն, մենք չունենք պետական այրեր, որոնք զբաղված են մեր պետական ազգային օրակարգով, մենք չունենք վարչապետ, մենք չունենք արտգործնախարար, մենք չունենք անվտանգության խորհրդի քարտուղար, մենք չունենք խորհրդարանական դիվանագիտություն, մենք ոչինչ չունենք, որովհետև մեզ ներկայացնող մարդիկ ոչնչություն են։ Եվ Ադրբեջանի նախագահի երեկվա մի շարք սադրիչ, մանիպուլատիվ, կեղծ թեզերին, որոնք նետվել են միջազգային լրահոս, մենք այդպես էլ պետության կողմից որևէ արձագանքի ականատես չեղանք, սակայն այդ թեզերը անպատասխան թողնել չի կարելի, որովհետև ցավոք սրտի այո, հայ ժողովուրդը այսօր երկու ճակատով է կռիվ տալիս, մի ճակատը դրսի ճակատն է, որտեղ մեզ փորձում են ճնշել, որտեղ մեզ փորձում են ոչնչացնել, ստորացնել, և ներսի ճակատն է, որտեղ որ օկուպացիոն վարչակարգը ամեն ինչ անում է, որպեսզի մաքսիմալ արագ էժան լիկվիդացիոն գներով վաճառի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերջին արժանապատվությունը, վաճառի Արցախից մնացած տարածքները, վաճառի մեզ բոլորիս։ Այդպիսի վարչակարգ ունենք մենք, որոնք երկրի ներսում առյուծ են ձևանում իբր թե ոստիկանական բիրտուժ են կիրառում, ապօրինի ձերբակալություններ են անում, բերման են ենթարկում, խոչընդոտում են ժողովրդի ըմբոստությանը, իսկ դրսում փիսո են այդ մարդիկ, դրսում կուրկուրի ձագ դարձած, սուսիկ-փուսիկ, լեզուները համապատասխան բացվածներում հարմարեցված, կներեք բժշկական համեմատություններից համար, մեզ տանում են քաղաքական սպանդի, քաղաքական սպանդի, որի արդյունքում վստահաբար ցավոք սրտի, եթե չկասեցնենք այս սպանդը, եթե չկասեցնենք Նիկոլի և Ալիևի սիրավեպը, ռուսի ասած իգրավ չիտերի ռուկի, որ իրենք խաղում են մեր ազգային արժանապատվության հաշվին, ապա մենք կունենանք նաև կոնկրետ, կշահունակենք ունենալ կոնկրետ մարդկային զոհեր, կոնկրետ մարդկային ու տարածքային կորուստներ։ Մինչ Ալիևին անդրադառնալ, ուզում եմ մի քիչ Նիկոլից ձեզ պատմեմ, այնքան է վախեցած այդ էակը, որ առավոտյան բերման են ենթարկել իր ցուցումով Հանրապետական կուսակցության, ուսանողական կազմակերպության ակտիվիստներին, թվով 7 հոգի մեր երիտասարդներից, մեր ջահելներից հիմա գտնվում է Էրեբունի քաղմասում, խոչընդոտել է ոստիկանություն, ապօրինի ձևով կանգնեցրել է մեքենաները, ապօրինի ձևով բերման է ենթարկել, խոչընդոտել է այդ մարդկանց տեղաշարժը, այդ մարդկանց առօրյան, այդ մարդկանց աշխատանքները, Նիկոլը այնքան է վախեցած իրավիճակից, որ սրտնեղում է և դողերոցքի մեջ է ընկնում, անգամ երբ որ տեսնում է սեփական չուչելները, այսօր երևի գիտեք քաղաքում առավոտյան տարբեր տեղերում, աղբավայրերում հայտնաբերվել և լուսանկարվել են Նիկոլի չուչելները, կմախքները, խրտվիլակները, այսպես ասած, որովհետև դա այսօր ինչ է մեզ մոտ, շաբաթօրյակ է, իսկ շաբաթօրյակը ոչ միայն կենցաղային աղբից ազատվելու համար է, այլ նաև քաղաքական աղբից ազատվելու համար է, և այսօր տարբեր աղբամաներում հայտնաբերվել են Նիկոլ Փաշինյանի խրտվիլակներ, որպես քաղաքական շաբաթօրյակի ապացույց, որ Նիկոլից պետք է օր առաջ ազատվել, որովհետև իրոք աղբի տեղը աղբամանն է, ինչպես կասային հայտնի սոցիալական գովազդում։ Ինչևէ, անդրադառնանք ուրեմն Ադրբեջանի նախագահի հիմնական թեզերին, ստերին, մանիպուլացիաներին, որոնցով նա փորձել է երեք միջազգային հանրությանը հերթական անգամ ապակողնորոշել և խաբել, նսեմացնել, ֆրցնել Հայաստանի դիրքորոշումների հետ կապված, հայկական շահի հետ կապված ու առաջտանել սեփական կեղծիքները։ Դա արել է երեք հրավիրված ուրեմն միջազգային մի կոնֆերանսի, որը շատ ուշագրավ է։ Կոնֆերանս կոչվածը դա ակնհայտորեն ադրբեջանական փողերով, նավթային, խավիարային,
փողերով Բաքու բերված մի քանի տասնյակ արտասահմանցիներ են, տարբեր տրամաչափի, տարբեր զբաղմունքի, այսինքն ադրբեջանցիք, միչև մենք ստեղ Նիկոլ ենք փորձում տշել ու Նիկոլից ազատվել, գլուխները կախ, աշխատում են իրենց դիրքերը ամրացնում են, միջոցառումներ են կազմակերպում միջազգային հանրության համար, Եվ հերթականը երեք էր, Ադրբեջանի դիվանագիտական ակադեմիա, այդպիսի բուխ կա Բաքվում, կազմակերպել էր այսպես կոչված այդ միջազգային կոնֆերանսը նվիրված հարավային Կովկասում տարբեր բաների, և այդ կոնֆերանսի ընթացքում բնականաբար շնորհակալ հյուրերը, շնորհակալ են, չէ, հաստատ ինչ-որ Խավիար, Կարպետ, ես իմ նվերներ ստացել են Ալիևիչ, եթե չասենք առնվազն անվճար Բաքվում են գտնվում և կայֆաված են լինում հիմա ադրբեջանական դիվանագիտությունը, քանի որ երկար տարիներ խելք չուներ, զբաղված էր բացառապես կաշառքով արտասահմանում աշխատելու ադրբեջանական կոռուպցիոն սխեմաներով այդ մեթոդաբանությամբ, դե հիմա որ Նիկոլը 18-ից մեզ ղեկավարում է, Ադրբեջանցիների համար շատ ավելի հեշտ է հայերի դեմ պայքարել դիվանագիտական ճակատում, ինչև է, Ալիևը այդտեղ մոտ 2.5 ժամանոց հարցու պատասխաններ կազմակերպել և հնչեցրել էր հակահայկական թեզեր, կեղծիքներ և ստեր Արցախյան շարժման Հայաստանի հայերիս մասին, որոնց այդպես էլ ոչ Նիկոլը, ոչ իր արտգործնախարարը, ոչ աղքը, ոչ մեկ խորհրդարանը, ոչ մեկ չի անդրադարձել, ստիպած ես եմ դա անում, ցավոք ես իմաստով ասում եմ, որովհետև ոչ թե որ ես պաշտոն եմ ուզում, պաշտոն չունեմ ցավոք, այլ ցավոք իմ խոսքը այս դեպքում բացառապես քաղաքական գործ չի, փորձագետի խոսքը քաղաքացու խոսքը, պաշտոնյա չեմ, որ շփստնեմ իրանց դեմքին և պաշտոնական լրահոսի մեջ, միջազգային լրահոսի մեջ հայտնվի իմ այս խոսքը, ինչև է, Ալիևը մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել, հայտարարությունները հերթով փորձենք թվարկել և բացահայտենք կեղծիքը, ես քանի որ մասնագիտացել եմ Նիկոլի հերձման հարցում, մինչև էլ մասնագիտացել է Ալիևի ստերը հերձելու հարցում, հիմա փորձենք այդ հերձման հմտություններս քաղաքական հերձման կիրառել Ալիևի նկատմամբ։ Ալիևը երեք հայտարարել է, որ նույնիսկ միջև ուկրաինական դեպքերը Մինսկի խմբի համանախագաների շրջանում շփոթվածություն կար առայն, թե ինչ կարող են նրանք անել, քանի որ Ադրբեջանը, լսեք, ինքնուրույն իրականացրել էր Մադրիդյան սկզբունքները։ Կներեք, Ալիևը անդրադարձել է Մինսկի խմբի համանախագաների գործունեությանը մի շարք դրվագներով և այդ միջազգայիններին ասել է, որ հենց միջև ուկրաինական պատերազմ Մինսկի խմբի համանախագաները ցիպը չգիտեին ինչով զբաղվեին, որովհետև Ադրբեջանը ինքնուրույն Մադրիդյան սկզբունքները իրականացրել է։ Եկեք հասկանանք, ինչի նկատի ունի Նիկոլի տերը այս արտահայտության մեջ։ Նիկոլի տերը նկատի ունի հետևյալը, որ Ադրբեջանը հրահարելով 44-օրյա պատերազմ իբր թե իրականացրել է Մադրիդյան սկզբունքները։ Հիշեցնեմ ձեզ, որ Մադրիդյան սկզբունքների իմաստը նա էր, որ այս կոնֆլիկտը չունի ռազմական լուծում և լուծման համար հիմք են հանդիսանում երեք սկզբունքներ. Ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, չգործադրում, տարածքային ամբողջականություն և ժողովրդի ինքնորոշման իրավունք։ Այս երեք սկզբունքները եղել Մադրիդյան, այս երեք սկզբունքներն Մադրիդյան փաթեթի կարևոր հենասյուները։ Հիմա Ալիևը չինիկ լկտի, ինչպես կգրեր պերֆեկտիվին, լկտի սուտ է, որովհետև Ադրբեջանը պատերազմ հրահարելով չէր կարա իրականացնել Մադրիդյան սկզբունքները, որովհետև Մադրիդյան սկզբունքները նրա համար էին, որ կանխեին պատերազմը, որ բռնի ձևով ռազմական ճանապարհով Ղարաբաղի խնդիրը չլուծվի։ Այսինքն այստեղ էգզիստենցիալ գոյաբանական արժեհամակարգային բախում կա, Ալիևի սուտը ես ձեզ պատմեցի և պատմեցի, թե ինչա պետ դրան հակադարձել։ Մադրիդյան սկզբունքները չպատերազմի մասին են, ոչ թե պատերազմի մասին էին։ Հետևաբար Ադրբեջանը հրահարելով 44-օրյա պատերազմը չէր կարող իրականացնել Մադրիդյան սկզբունքները, որովհետև խախտել է այդ երեք սկզբունքներից առնվազն երկուսը՝ ուժի և ուժի սպառնալիքի չգործադրումը և ժողովրդների ինքնորոշման իրավունքի սկզբունքը։ Հետևաբար Ալիևը երեք բլթցրել է, նա շատ է բլթցրել երեք, որտեղ վստահ եղել, որ Հայաստանից ոչ մեկ պաշտոնյաներից իրան չի պատասխանելու։ Սա ֆիքսեցինք,
Ադրբեջանը չէր կարող իրականացնել ինքնուրույն մադրիդյան սկզբունքները, որովհետև մադրիդյան սկզբունքները չպատերազմի մասին էին, ոչ ռազմական կարգավորման մասին էին, իսկ Ադրբեջանը դիմել է պատերազմի, որը ի դեպ հասունացրել է Նիկոլ Փաշինյանի հետ միասին. Հաջորդ սուտը, որ նա ասաց, այն է, որ ուկրաինական պատերազմից հետո Մինսկի խումբը այլևս գործունյա չէ։ Միջև դա ուզում եմ ձեզ նաև նախորդ դրվագի հետ կապած հիշեցնեմ, որ էլի մի փաստ հիշեցնեմ, երբ որ Ալիևը ասում է, որ անգամ միջև ուկրաինական պատերազմ, այսինքն Ղարաբաղի պատերազմից վերջի միջև ուկրաինական պատերազմ ընկած ժամանակահատվածում ծիպը Մինսկի խմբի համանախագաները չգիտեին ինչ անեին, սուտ է նաև այն պատճառով, որովհետև Մինսկի խմբի համանախագաները մի քանի անգամ հայտարարություններ համատեղ արել են, այդ թվում միջև 21 թվականի ապրիլ արել են հայտարարություններ հիմնարար սկզբունքների, տոյս մադրիդյան սկզբունքների ծունին եղած վարիանտի հետ կապված ինքնորոշման իրավունքը շեշտելով եւ շեշտելով, որ Արցախի կարգավիճակի հարցը լուծված չէ, հետևաբար կոնֆլիկտը լուծված չէ, հասկացանք իրար, Ժորժան։ Մեն Արցախի պատերազմից հետո միջև ուկրաինական պատերազմ Մինսկի խումբը լիքը հայտարարություններ արել, այս ֆիքսեք էս կտորը։ Դրանից մի փոքր ավելի նեղ կտոր վերցնենք, նոյեմբերի 9-ից միջև հունիսի 20-ը, միջև էս ազգակործան պատուհասը, ինչպես ասել Լևոնը, վերանշանակվեց որպես վարչապետ, համանախագաները խոսել են նաև ազգերի ինքնորոշման իրավունքի մասին հիմնարար սկզբունքների համատեքստում։ Սա հերթական փաստարկ ձեզ նման ստերին հակադարձելու համար։ Ուրեմն, ուկրաինական պատերազմից հետո Մինսկի խումբը այլևս գործունյա չի, ասել է Ալիևը։ Հերթական սուտն է, որովհետև դա Ալիևի խնդիրը չէ, այնպես չի, որ Ալիևը տենց ուժեղ տղա է, այդ հարցը կարողացել է լուծել, թեպետ Սահակյան գերազել է, թե ոնց պրավալտա Մինսկի խմբի աշխատանքները, ոնց անի, որ Մինսկի խումբը փլուզվի, ոնց անի, որ Թուրքիային մտցնի Մինսկի խմբի համանախագաների մեջ եւ այլն։ Դա ադրբեջանական վաղեմի երազանքն է եղել, սա իրանից անկախ է ստացվել, որ Ռուսաստանն ու Արևմուտքը բախվել են աշխարհով մեկ եւ ցավոք սրտի նաեւ չեն կարողացել պահպանել դեռևս այն կապը, որ ունեին Արցախի խնդրի շուրջ օպերացիոն առումով, եւ այստեղ իհարկե նաեւ Հայաստանի իշխանությունների կողմից վարվող ապիկար դիտավորյալ վարվող քաղաքականության շնորհիվ է, հետևանքով է, պատճառով է, որ Մինսկի խմբի համանախագաների ինստիտուտը այս պայի դերությամբ կատվածահար վիճակում է եւ այս պայի դերությամբ դե յուրե կա, բայց դե ֆակտո ֆունկցիոնալ չէ, այսինքն փաստացի ֆունկցիոնալ չէ, բայց մանդատի ուժով դեռևս գոյություն ունի։ Ալիևը կոչ է անում բոլորիս, հայերիս, զերծ մնալ ռևանշի արդյունքից, դուք հասկանում եք ինչի ասում։ Այսինքն նա կպած Նիկոլական քարոշչությունն է իրականացնում, տեսեք, այդ ռևանշ բառը ռևանշիստներով օգտագործում, մեր հանդեպ, օրինակ իմ հանդեպով օգտագործում։ Նիկոլները, տարբեր դրամաչափի եւ Ալիևը։ Կբոլոր են մարդկանց հանդեպ, ովքեր ասում են, որ այս պատերազմը անարդար է, այս պատերազմի արդյունքները անարդար են, այս պատերազմի արդյունքով Արցախյան խնդիրը չի լուծվել, Նիկոլն ու Ալիևը միասին անվանում են ռևանշիստներ, միասին։ Զուգահեռ, սինխրոն, այսինքն իրենց բառամթերքը ընդդիմության եւ ընդդիմություն դնում են մի կողմ, հայրենասեր հայ ժողովրդի հայրենասեր հատվածի նկատմամբ նույն բառամթերքն է, նրանք երկուսն էլ բոլոր են մարդկանց, ովքեր մի քիչ թասիբուն են, մի քիչ պլոճիկ ունեն, մի քիչ խելք ունեն, մի քիչ արժանապատվություն ունեն, այդ մարդկանց համարում են ռևանշիստներ։ Սա այս օրինակը դրա համար եմ ձեզ բերել։ Ուրեմն, փաստացի հիմա շատերը հարցնում են, խի անդիմությունը նորից այսպես ագրեսիվացել, խի նորից պայքարի նոր շունչ տվել եւ այն շատ բարձ պատճառով, Ալիևը ասում է, որովհետեւ Ադրբեջանը պարտադրում է այսպես կոչված խաղաղության պայմանագիր, որը խաղաղության պայմանագիր չի, Հայաստանը կզսնելու պայմանագիր է, ես մի քանի օր առաջ այդ օրինակը բերեցի, պարբերաբար մեզանից ժողովրդից տարածներից զոհեր են պահանջվելու, որպեսզի Ադրբեջանը, այսպես ասած, բավարարի իր ռազմատենչությունը եւ իբր թե խաղաղություն բերի մեր տարածաշրջան։ Ուրեմն, խաղաղության պայմանագրի մասին Ալիևն ասել է, որ մի քանի շաբաթ առաջ Նիկոլենք համաձայնվել են, հիշում եք, չէ՞, Ադրբեջանի 5 պայման տվեց, այս դեբիլները, կներեք բառիս համար,
Փոխանակ ասեմ, որ այս պայմանները թերի են, որ այս պայմաններով հնարավոր չի, որ այս պայմանները, ասել եմ, որ այս պայմանները ընդունելի են, բայց ձեռի հետ մենք էլի բան ունենք դա ասելու. Այսինքն Հայաստանին զրկել են այդ պայմանները սակարկելու, այդ պայմանների շուրջ բանակցելու, այդ պայմանների շուրջ լրացուցիչ գործընթաց ծավալելու հնարավորությունից, որտեղ հենց հիմա իրանք ուզեն դրանից հրաժարվել, եթե մնան իշխանության անկարծ Աստված չտանի իդայբոք, բայց բոլորը ցած դեմները կճտտեսնենք, ասեն դուք եք ասել, որ ձեզ համար ընդունելի է, պարզ, դուք չեք ասել, որ ընդունելի կլինեն այս պայմանները, եթե մեջը ավելացնենք այսինչը, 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 հասկացաք նուրբ տարբերությունը, սրանք ասում են ընդունելի է, բայց մի բան էլ ավելացնենք, բայց պետք էր ասել ընդունելի կլինեն, եթե այս հարցերը, այդ թվում Արցախի կարգավիճակի, ապագայի, ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ այլնի հարցերը արձարծվեին. Սա կարևոր փաստարկ է, հասկանալու համար, թե խիենք հիմա մենք բոլորս ոտքի կանգնել, ինչու ենք տշում Նիկոլին, ինչու է Լաոն զարթնել, ինչու են բոլոր տեղերը ստոպ Նիկոլ, ինչու է այս ամեն ինչը հենց հիմա արդիականացել։ Տեսեք, շատ ցավոտ ու ցավոք սրտի ճշմարիտ բան է ասում այս Սրիկա Ալիևը, ասում է, որ Հայաստանը կորցրել է իր նպատակը։ Ճիշտ ասում, որովհետև Արցախյան պատերազմի դաժան արդյունքներից հետո, նոյեմբերի 9-ից հետո Հայաստանում փլվել են ոչ միայն անվտանգային դիվանագիտական եւ այլ համակարգեր, այլ փլվել են նաեւ բարոյական արժեհամակարգային համակարգերը։ Այն ամենը, ինչի վրա մենք 30 տարի մեծացել ենք, դաստիարակվել ենք, պետություն ենք կառուցել ձեզ հետ միասին, ինչի հիմա վրա է ծակել Հայաստանի պետականությունը, այս Արցախյան շարժման, Հայաստանի երրորդ հանրապետությունը Արցախյան շարժման ծնունդ է։ Եթե Արցախյան շարժման բովանդակությունը, Արցախյան շարժման ոգին, Արցախյան շարժման արժեքները հանում ես հանրապետության երրորդ հանրապետության պատմությունից, այդ շենքը փլվում է։ Պատկերացրեք, ֆունդամենտը շենքի տակից հանես, միանգամից փլվում է։ Իսկ ֆունդամենտը հանվել է ոչ այնքան նոյեմբերի 9-ի պատճառով, որքան հունիսի 20-ի 21 թվականի խորհրդանական ընտրությունների հետևանքով, որովհետև դավաճանը մարդ, ովքեր ով բերել է այս պատերազմը, այսպիսի արյունալի պատերազմը բերել մեր գլխի, շարունակել է շարունակում է մեզ ներկայացնել արտաքին աշխարհում։ Մարդիկ էլ մտածում են, այս հայերը բավական փասիկ չունեն, թե ամբողջ աշխարհը տեսել է, տեսնում է, թե Նիկոլը ոնց է բերել այս պատերազմը, ոնց է պատերազմը սարքել հենց այսպիսին, ինքն էլ խոստովանել է, չէ՞, որ կարա ժամանակին էլ կանգնեցներ, կարային այդ զոհերը, մեր լուսավոր տղեկի զոհերը չլինեին եւ այլն եւ այլն։ Այսինքն այս ամենը հերթական ապացույցն այն բանի, որ մենք խորը ճգնաժամի մեջ ենք, եւ մեզ պետք է նոր իդեա, ազգային գաղափար, ազգային առաջնություններ։ Մենք ինչն է առաջնահերթություններ, մենք ինչի վրա ենք կառուցել Հայաստանի Հանրապետությունը, քաղաքացու կեղծ սիմվոլի վրա, որ այսօր իբր տենց ցինիկ մի հատ ուղերձ է հղել Նիկոլը ձեզ։ Դրա հիմա քաղաքացու հիմա վրա պետություն է կառուցվում, ազգային պետություն է կառուցվում։ Ուր են մեր ազգային առաջնահերթությունները, ուր են մեր ազգային շահերը։ Հայաստանի մտավորականությունը, ինտելեկտուալ հատվածը պարտավոր է ստեղծել նոր գոյաբանական իմաստ Հայաստանի Հանրապետության արժեհամակարգային հիմքը վերականգնելու համար։ Եվ այստեղ, քանի Նիկոլը կա, մենք չենք կարող խոսել արժեհամակարգից, որտեղ արժեհամակարգը նախ եւ առաջ նշանակում է, որ դու բարին տարբերես չարից։ Երբ որ ասես, որնա բարին, որը չարը, մեկ, եւ երկրորդը չարի դեմ կարողանաս պայքարել, չարին պետքա պատժել։ Սա է գոյաբանական արժեհամակարգային պայքարի պրիմիտիվ, բայց կարևոր սխեման։ Հաջորդը. Ալիևը 3 նացիստական, ֆաշիստական հայտարարություններ արել, ու ոչ մեկ սրանցից, նորից եմ կրկնում, չեմ գժված ես, ոչ ոք չի արձագանքել, դաժե ձևի համար չի արձագանքել, զբաղված են ընդդիմության ու ժողովրդի դեմ պայքարով։ Ալիևն ասել է, հերթական ակցիան է պատուանից տակ Նիկոլի դեմ, հայերը պետք է հրաժարվեն բանակը վերակառուցելուց, տեսեք, ավելի ուժեղ դառնալուց, պատկերացնում եք, Ալիևը ասում է, որ մենք պետք է հրաժարվենք ավելի ուժեղ դառնալուց, բայց ես հլա ամենավախենալուն չի։ Ալիևն ասել է 3, որ մենք պետք է հրաժարվենք 5 միլիոն բնակչություն ունենալու մտքից։ Հասկացաք ինչ ասում։ Այսինքն բանակը չվերականգնենք եւ այլն եւ այլն,
Plus, առաջին անգամ նա խոսում է հետևյալ ֆաշիստական ձևակերպմամբ. Նա ասում է, որ հայերը իրենց հայրենիքում չպտի բազմանան, չպտի շատանան, հասկանում եք, պտի սաղս մեռնենք, պտի երեխա չունենանք, պտի Հայաստան հայերը չվերադառնան, ասում է, հայերը պետք է հրաժարվեն 5 միլիոն դառնալու մտքից, դե շատանալու մտքից. Այսինքն հայերը չպտի փսակվեն, չպտի երեխա ունենան, եթե որոշեն մարդը 3-4 երեխա ունենալ, ուրեմն ալիվը մեզ պատժելու է, հենց ձեր տաներում, անկողիներում որոշեք ձեր սերունդը շարունակեք, իմացեք տենց ալիվը վերևից հաթատայա ձեզ տալու, քանի Նիկոլը կա, որ հոպ, հոպ, միացելը տեղ բան արեք, կանխեք այդ ազգի վերարտադրության գործընթացը, պաշպանվեք. Հայեր, եթե դուք որոշեք Ռոստովից, Գլենդելից, Փարիզից, Մոսկվայից վերադառնալ Հայաստան, հոպ, Ալիևը ձեզ հաթաթայա տվել, նոնանոյա արել, ասել է դուք չպտի գաք ստե, խի, որովհետև մենք ստե պտի քչանանք, սենց կզած մնանք, կամաց-կամաց սերուն չլինի, հայերը չգան, չշատանանք, չբազմանանք, մեռնենք, թուրքերը կողքից լցվեն, բազմանանք, գիտեք, իրանց ամենաուժեղ զենքը բայրակտարը չի, իրանց ամենաուժեղ զենքը արգանդն է, որ աշխատացնում են մեր դեմ. Այդ ամենաերկարատև ու վտանգավոր զենքը, եւ ինքը մեր դեմ, մեր վերարտադրության դեմ պայքարում է, պարզ ֆաշիստական ձևակերպմամբ, ասում է, հայերը պետք է հրաժարվեն 5 միլիոն դառնալու մտքից, то есть բազմանալու մտքից, երեխա ունենալու մտքից, հայրենիք վերադառնալու մտքից, հասկանում եք, ու սա ասել է, որը ոչ մեկ չի անդրադարձել, փոխանակ ճպստային բոլոր տեղերում դեսպանատները տանային ասեն, տեսեք հլ ինչ ասա խոսում, սա ֆաշիզմ է, մեկ էլ Գիտլերն էր տենց հրեաների դեմ պայքարում, չէ, ցիգաների դեմ պայքարում, սա աննախադեպ հոխորտանք է, սա ֆաշիստական հոխորտանք է, որը տենց էլ Նիկոլեն Սրտովա, իրանք միասին են կանխում մեր ավելացումը, մեր բազմացումը եւ այլն. Ալիևը նաև մի շարք ուշագրավ հայտարարություններ արել, որոնք ապացուցում են, որ մենք ճիշտ բաներ ենք ձեզ ասել, ժողովուրդ ջան, դուք մեզ չեք հավատում. Ասել է, որ օրինակ, Ադրբեջանը թանկով Ռուսաստանից զենք առնում, իսկ Հայաստանը ձրի էր ստանում. Այո, Սերսաքսյան դրա մասին 2 տարի առաջ ասել է, որ 16 թվականից հետո 50,000 տոննա զենք ա եկել Հայաստան, անվճար, այո, ասել ենք մենք, Ալիևն էլ ասում, որ այո, Ռուսաստանը մեզ կամ շատ էժան կամ անվճար զենք ու զինամթերք էր տալիս. Հաջորդը. Շատ կարևոր շեշտադրումը արել Ալիևը կապված բանակցային գործընթացի հետ. Նա խոստովանել է նորից, որ արևմուտքը իրան պարտադրել է ժամանակին, Սերժի Վախտ, այն մերժված, բայց պարզվեց շատ երանելի ժամանակներում, արևմուտքը իրան պարտադրել է ճանաչել Արցախի անկախությունը, ինքնորոշման իրավունքը, Ալիևն է ասել, բառացի, գրեթե բառացի եմ ձեզ ցիտում. Այսինքն այն, ինչ որ մենք ասում ենք, որ մեր բանակցային փաթեթը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի շուրջ էր, Արցախի անկախ կարգավիճակի շուրջ էր, Արցախը Ադրբեջանի կազմում երբեք չի լինելու թեզի շուրջ էր, այդ մարդը Արարածը խոստովանել է երեկ, որ այո, մեր Վախտով, Սերժի Վախտով իրան դա պարտադրվել է, իրան դա ասվել է, եւ Կողքի շենքում Մելիք Ադամյանի են դիմացի շենքում նստող Արարածը ձեզ խափում էր, սրիկայաբար ձեզ խափում էր, այն որ ասում էր հողերը տայ, սաղ նույնը լինելու, բացի երեխեքի զոհերից, էտել է ցինիկ լպիրշություն, բայց էտեղ էլ է սուտ ասում, որովհետև չէ, եթե հողերը այսպես ասած բանակցային փաթեթով 5+2-ով տային, Արցախը կունենար միջանկյալ կարգավիճակ միջազգային օրեն ճանաչված, Արցախը կունենար ինքնորոշման իրավունքի հնարավորություն, Ալիևը սա ասում է, հետո իհարկե գլուխը գովում, որ զենքով լուծել է այս հարցերը, բայց միջև զենք կիրառելը մենք վրա ենք եղել դիվանագիտության մեջ, ինքը բողոքում ասում է, Միսկի խմբի ամանախագաները հաջորդ իրա պասաժը, հաջորդ իրա կտորը հետևյալի մասին է, որ Միսկի խմբի ամանախագաները Հայաստանին միշտ գովում էին, ասում էին, Հայաստանը կառուցողական է, իսկ Ադրբեջանը դեստրուկտիվ, այո, այդ մենք ձեզ ասել ենք, այն 18 թվականի ապրիլյան ելույթը Սերսաքսյանի, որ մեջա բերում ես Արարածը եւ իր ուսապարկերը, նա ձեզ կիսատա չէ մեջ բերում, ձեզ խափում է, ես 100 անգամ ձեզ ասել եմ, հատակ Սերսաքսյանը ասում է, որ Մինսկի խմբի ամանախագաների աջակցությունը Հայաստանը ունի հերթական անգամ, մենք միջև 18 թվականի վերջերը, կեսերը եղել ենք կոնստրուկտիվ կողմ,
աշխարհի աչքերում մենք ճիշտ ենք եղել, այլևս սխալ։ Նիկոլը եկավ եւ դիտավորյալ քանդեց բանակցային գործընթացը։ Դիտավորյալ Հայաստանին սարքեց սխալ, եւ Մինսկի խմբի համանախագաները սկսեցին երբեմն նաեւ անթակույց սատարել Ադրբեջանին միջև պատերազմ։ Սա նույնպես ֆիքսեք։ Այսինքն մենք թողել ենք բանակցային փաթեթ, որի շրջանակներում Ալիևի վզին դրել էին, որ դու պետք է ճանաչես, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, պետք է համակերպվես, որ այդ տարածքում ապրող մարդիկ քո հետ միասնական ճանապարհ չունեն։ Ինքն Ալիևը վերահաստատում է, որ ինչ որ ասվել է ձեզ բանակցային գործընթացի հետ կապված, սա ճիշտ է ասվել։ Եվ այս պատերազմը, եւ այս վիճակը ամբողջ լիվանագիտական տապալումը ամբողջությամբ Նիկոլի մեղքով է։ Հաջորդ թեզը շատ չեմ զբաղացնի ձեզ, բայց կարևոր է։ Տեսեք, այսպես կոչված քաղաքակիրթ Եվրոպան, որը հիշեցնում եմ ձեզ, պաշտոնական մակարդակով հայերիս կողքը չկանգնեց 44-օրյա պատերազմի ժամանակ, հիմա էլ, քանի որ Ռուսաստանի հետ կոնտրահանգած գազի էներգակիրների խնդիր ունի, աչքա փակում Ալիևի բոլոր տեսակի կոռուպցիոն գործակների, հակաժողովրդավարական լինելու եւ այլն։ Նիկոլը որ փորձում է ձեզ կուտ տալ, որ մենք իբր ժողովրդավար ենք, լավ, ջանդամ, դիցուկ ժողովրդավար ենք, դիցուկ, տենց։ Անկամ եթե մենք ժողովրդավար լինենք, դա աշխարհում ոչ մեկի մանգոյն չի, ժողովուրդ չէ։ Ես ժողովրդավար հասկանում եմ ոչ միայն հասարակության կյանքի կազմակերպման արդար ձև, ինչը Նիկոլը չի ապահովել, այլ եթե դու դրսում ուզում ես կրած լինես, որ քո պետությունը վրա լինի, ասում ես, ես ժողովրդավար եմ, իսկ քենի չէ, բայց դա ոչ մեկի մանգոյն չի։ Ավտորիտար կոռումպացված Ալիևին ընդունում են ավելի լավ, քան այսպես կոչված թավշա եւ տենց ժողովրդավար Նիկոլին, դուք դա տեսնում եք, չէ՞։ Ու Ալիևը երեք դա հաթաթան, այսինքն այդ թեզը հնչեցրել է շատ բան եվրոպացիների համար համոզիչ ձևով, նա հիշեցրել է, որ ինքը միջև 20 միլիարդ խորանարդ մետր գազ կարող է Եվրոպա մատակարարել իր գազամուղերից մեկը, որը կոչվում է TAP, Trans Adriatic Pipeline, այսինքն Adriatic ծովը հատող գազամուղով, ասել է 10 միլիարդ է հիմա ստեյով անցնում, եվրոպացի ես կարամ սարքեմ 20 միլիարդ, ինչ-ինչ կայանները կդնեմ պոմպային եւ այլն, 20 միլիարդ կլինի։ Ալիևը եվրոպացիների հետ շատ լավ օգտագործում է իր գազային զենքը, եւ դուք հույս չունենաք հանկարծ, որ եթե Նիկոլը փորձի ժողովրդավարության դրոշակով իբր մեզ այնտեղ պաշտպանի, մեզ ինչ-որ մեկ ինչ-որ բանի տեղ է դնելու, մոռացեք դա։ Եվրոպական միության կախվածությունը ռուսական էներգակիրներից նվազեցնելու համար իրանք հիմա աշխատում են բոլոր տեսակի ավտորիտար պետությունների հետ, Ալժիրից մինչև Ադրբեջան, եւ ոչ մեկի վեճը չի լինելու որպես փաստարկ, որ մենք ժողովրդավար ենք։ Հա, մենք միշտ էլ Ադրբեջանի ժողովրդավար ենք եղել, միշտ, բայց ժողովրդավարությունը երբեք չենք դարձրել անվտանգային համակարգի առաջին կռվանը, դեռ առաջին կռվանը եղել է բանակը, երկրորդ կռվանը եղել է դիվանագիտությունը, նոր մնացած ամեն ինչը։ Հիմնական այսքանն էր, որ ուզում էի ձեզ ասել, իհարկե Ադրբեջանը նաև երեք Ռուսաստանի հանդեպ մի քանի տես հետաքրքիր բան ասել, թող ռուսական լոբիստները, որոնք զբաղված են Կրեմլում կամ ռուսական մեդիայում ադրբեջանական շահերի առաջխաղացման եւ հայերին նսեմացնելով, թող իրանք մտածեն, թե ոնց է Ադրբեջանի նախագահը, որը իբր թե պատերազմի օրը, այս ռուս-ուկրաինական առաջին օրը գնաց եւ դաշնակցային հարաբերություններ կնքեց Ռուսաստանի Դաշնությանը, իրանց ոտի վրա գցում, թող իրանք մտածեն, բայց մեզ համար էլ սա կարևոր սիգնալ է, որ այս ամենի չամփոփելով նորից կրկնեմ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը մեզ զբաղացնում է իր գոյությամբ, ինքը շեղում է մեր ուշադրությունը, աշխարհը առաջ է գնացել, աշխարհում լիքը պրոցեսներ են տեղի ունենում, մենք միջև հիմա Նիկոլ ենք մերժում, լաոնը զարթնելա, հուսով եմ ես քանի օրը Նիկոլի հարցերը վերջնականապես պետք է լուծվեն, մենք հետ ենք ընկել, Նիկոլը մեզ շեղում է, վերցրել է իր գոյությամբ քաղաքական ուշադրությունը իր վրա է սևեռել, այնտեղ հետևից լիքը պրոցեսներ են գնում, այդ թվում մեզ վնասով, եւ Նիկոլ, ասում եք, ինչ կփոխվի եթե Նիկոլը գնա, որ ջան, գիտեք ինչն է դա նոմ, Նիկոլ ամեն անգամ ես կոխում ավելի խորը ճայիճի մեջ, ավելի կոխում ավելի խորը ցեխի մեջ, ավելի վատ վիճակի մեջ ես դնում, ասում եմ, ես որ չլնեմ, ոնց եք դուրս գալու, դու որ չլնես այդ տղա,
մենք այդ մեզ էլ ցեխի մեջ կոխող չի լինի, մեր շահերը դրսում պաշտպանող կլինի, մեր ազգային օրակարգը ձևակերպված կլինի, շատ պարզ է այս ամեն ինչը, առնվազն դիվանագիտական արտաքին ճակատում ես ու լիքը մարդ տեսնում է, թե ինչ կարելի է անել, երբ որ Նիկոլը չլինի. Մենք անգած Նիկոլ ենք խաղացնում երկրի ներսում, այն դեպքում նորից կրկնեմ, որ տարածաշրջանը մո աշխարհում տեղ են ունենում լրջագույն պրոցեսներ, որոնցից մեր ուշադրությունը շեղված է, իսկ մենք էլ լծակ չունենք այդ պրոցեսների վրա այսօր ազդելու, որտեղ մեզ ներկայացնող էակները անթասիբ, անհայրենիք հուսապարկեր են։ Այս ամեն ինչը ամփոփելով, սիրելի արենակիցներ, կոչ եմ անում ձեզ, խնդրում եմ, աղաչում եմ, պահանջում եմ նաև վաղը, անկախ ձեր քաղաքական տարաձայնություններից, եղեք Ֆրանսիայի հրապարակում ժամը 4-ին, եկեք ժամը 3-ին մինչև 6 Սուրբ Աննա եկեղեցու մոտ, Սայատնովա Աբովյան խաչմերուկում հավաքվենք հանրապետականների հետ միասին գնանք, չեք ուզում մեզ հետ միասին գնալ, ցանկացածի հետ գնացեք, առանձին գնացեք, ոչ մեկիս համար չեք գալու, գալու եք նաև նրա համար, որ իմ ես մատնանշած պրոբլեմները, որոնք սենց ամեն օր մեզ խեղդում են, ամեն օր մեր շուրջ ես օղակը սեղմվում, քանի Նիկոլը կա, մենք փորձենք լուծել, միասին լուծել, ես իմ երկիրը չի մենակ, ես բոլորիս երկիրն է, Հայաստան աշխարհը բոլոր հայերի երկիրն է, և ես բոլոր հայերի պայքարն է։ Շնորհակալություն եմ այդում ձեր ուշադրության համար, կարծում եմ մի շարք օգտակար բաներ ձեզ հաջողեցի հաղորդել, կսպասեմ վաղը, ժամը 3-ին Սուրբ Աննայի մոտ, ժամը 4-ին ֆրանսիական հրապարակում, միասին պրծնելու ես աղետից, ես արհավելքից, ոտքի կանգնելու և պայքարելու, նաև դիվանագիտական ճակատում մեր ազգային առաջնահերթությունների համար։ Հատուկ ջերմ, ի խորոց սրտի ողջույներս, հույզերս իմ արցախցի հայրենակիցներին։ Շնորհակալ եմ։